Այսպես խախտում ենք ավանդույթը, գիտեք, որ ամեն երկու շաբթի 16:30-ին էինք հանդիպում պարոն Հապետյանի հետ, բայց ընթանում է Խաչատուրովի դատը, ժամը 4-ին կոչ բոլորին լինել դատարանում, հասցեն Թբիլիսիան հաջողի 3:9-ը հասցեում են հակակոռուպցիոն դատարանի մոտ, ժամը 4-ին այսօր լինել բոլորը այդտեղ, պարոն Հապետյանն էլ գիտեք, որ իր պաշտպանությունը Խաչատուրովի հանձնաժողովի մեջ է եւ միշտ այնտեղ ներկա է լինում, մեկ անգամ եւս կոչ բոլորը միանալ։ Շնորհակալ եմ պարոն Հապետյան հրավերն ընդունելու համար, եւ այսպես 3 Միշելը հայտարարեց, որ եկել է պայմանավորվածությամբ, այն է 88,000 կիլոմետր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչում է, ինչը նշանակում է Հայաստանի Հանրապետությունից Արցախ ամբողջությամբ եւ Հայաստանի Հանրապետությունից մի մեծ հատված տալ Ադրբեջանին։ Գիտեք, որ Սոտքի ուղղությամբ գրակայարթերը շարունակվում են, ձեր հայտնի հարցազրույցներից մեկի ժամանակ ասել եք, որ նոր զենք է, հա, կիրառվել։ Ես քթե չգիտեմ ո՞ր թեման, ո՞ր թեմայից սկսենք, Սոտքում ինչ է տեղի ունենում, թե։ Հա, այստեղ Միշել ասացիք, հա։ Նախ Միշել հետ կապված եկեք արձանագրենք որոշ իրողություններ։ Ուրեմն կա 3 երկրների ղեկավարների կողմից ստորագրած 4 փաստաթուղթ՝ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի։ Իհարկե Հայաստանի ես երբեք ղեկավար չեմ ասել, ոչ վարչապետ, պարտականություն կատարող անձանգամանքների բերումով համատեղության կարգով շորթող լրագրողից դարձա վարչապետի պարտականություն կատարող անձ։ Իր ստորագրությունը այդ 4 փաստաթղթերի ներքո կա, 3-ը 20 թվականի նոյեմբերի 9-ը, 21-ի հունվարի 11-ը, 21-ի նոյեմբերի 26-ը և 22-ի օկտեմբերի 31-ը։ Հիմա այս փաստաթղթերում փաստացի, որը հիմքն է բանակցությունների, հետագայում նաև այսպես կոչված խաղաղության պայմանագրի կնքման, Հայաստանի և Ադրբեջանի հետ հարաբերությունների, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված, որտեղ շատ հստակ առարկայական այդ 4 փաստաթղթերում ամեն ինչ ասված է, կա Լեռնային Ղարաբաղ։ 4 անգամ միայն նոյեմբերին փաստաթղթում Լեռնային Ղարաբաղ վարչատարածքային միավոր եւ իր հետ ասոցացվող շատ բաներ՝ միջանցք, բնակչություն եւ այլն եւ այլն։ Հիմա այս փաստաթղթերին որպես այլընտրանք Արեմուտքը վերցրել է իր կողմից ընդունած հայտարարությունները, որը Ռուսաստանը այն գլխից չի ճանաչում։ Բրյուսելի հանդիպումից առաջ ամսի 14-ին իսկն 3 ճարաշնորը Ռուսաստան դաշտյան նախագահի մամլո խոսնակը Դիմիտրի Պեսկով մեկ անգամ եւս ասաց, որ հիմքը այդ փաստաթղթերն են, իսկն իրանց համար հիմք չի, քանի որ իշխանությունները երկիրը կառավարում են իրենց ձևախեղված ընկալումներով, բանյարկիքով, ասնաբանի չի, այսպես ասենք, որ իրանց ընկալել են, հա։ Եվ ինչ է եղել Բրյուսելում։ Բրյուսելում նախ Հայաստանի հերթական ապտակն է ասում, պատկերացրեք, հարյուրավոր գերիներ Ադրբեջանում, բայց Եվրամիության համար շատ կարևոր է 2 մոլորված գերի, կետ են ընդունել մոլորված գերիների վերաբերյալ, հիշում եք, Նախիջևանից 2 զինծառայող ինչ-ինչ նպատակով անցել են Հայաստանի Հանրապետության սահմանը, մեկը սպանություններ կատարել, հետո ձերբակալվել եւ այլն։ Եվ այսպես փաստորեն ես ասեմ, որպեսզի վերացական չունի, ինչ ասում, ըմբռնում է եղել, սա շարունշելի խոսքերն է, որ գերեվարված անձիկ ազատ կարձակվեն առաջիկա շաբաթների ընթացքում, ընդգծել են, որ մոլորված քաղաքացիների ազատ արձակումը պետք է իրականացվի արագացված ընթացակարգով։ Էս երկուսի մասին են խոսում, ադրբեջանցները, այո, հասկանում եք դուք։ Հաջորդը, ասենք, հաջորդը Բրյուսելում պարզվում է, որ պետք է բացվի Նախիջևանի Ադրբեջանի երկաթուղային կապը եւ դրա գործարկման համար համաշխարհային մաքսային միությունը ֆինանսական ներարկում է անի, որ այդ ճանապարհը վերանորոգեն, ինչ էլ որ չկա, պատրաստեն եւ այլն եւ այլն։ Սրա վերաբերյալ համաձայնությունը ձեռք բերվում, բայց Արցախը փակող անցագրային կետը, որ 100%-ով Արցախը շրջապատված է, դրա համար կես խոսք անգամ չկա։ Շարունակությունը, ուրեմն ճանաչում են Ալմաթի հռչակագիրը, դրա հիման վրա է, այսպես ասենք, սահմանազատումը տեղի ունենալու։ Պարզվում է, որ Հայաստանի Հանրապետությունը ժամանակ, երբ որ այդ հռչակագիրը վավերացում էր,
վերապահում է եղել կոնկրետ Արցախի ինքնորոշման պահով, հստակ է, այսինքն Արցախի ինքնորոշումը վերապահում է այդ հռչակագրին, կա սահմաններ եւ ներառա նաեւ Արցախ ինքնորոշված Արցախը, ավելին Ադրբեջանը չի վավերացրել այդ հռչակագիրը, սրանք Ալմատին հիմք են ընդունում մի բան, որտեղ Ադրբեջանը չէր վավերացրել։ Հաջորդը, հիշենք, նոյեմբերի 9-ի փաստաթղթում 4 անգամ Ռուսաստանի Դաշնության նախագահի նաև ստորագրությամբ Լեռնային Ղարաբաղ վարչատարածքային միավորեր։ Հիմա պարզվում է, որ սրանք ձևակերպում են Ղարաբաղի ինքնավար մարզի բնակիչների իրավունքներ անվտանգություն։ Վերջը բերեցին հասցնեն ստեղ։ Այսինքն չկա Լեռնային Ղարաբաղ որպես վարչատարածքային միավոր, ինքնավար մարզ է 4400 քառակուսի կիլոմետր, որտեղ բնակիչ են ապրում, չեն ասում ազգություն եւ այլն, եւ դրանց իրավունքների ամտանգության մասն է խոսքը գնում։ Հետաքրքիր ոնց են ապահովում, օրինակ Ադրբեջանը նախագահը ասում է Ադրբեջանը իհարկե ես ոչ երաշխավորում ամտանգությունների իրավունքներին, տեսնում ենք չէ ոնց է երաշխում 100%-ից բլոկադա, հիվանդ երեխաները, դեռահաս մեծահասակները չի թույլատրվում դուրս բերել, չի թույլատրվում Հայաստանից բժշկական օգնություն, սա է իրենց ամտանգության եւ իրավունքների պաշտպանությունը։ Իսկ Հայաստան ներկայացնող անձը բերան ջուր էր առնի այդ ժամանակ։ Հաջորդը, մեծ հաշվով են ինչ-որ Ադրբեջանը ներկայացնում է, այստեղ նաև խոսակցություն է եղել, ես տարբեր արտահոսքեր եղավ տեղեկատվական, ես համաձայն եմ այդ գնահատականներին, բնականաբար Ադրբեջանը չէր կարող Զանգեզուրյան Միջանցկի մասին չխոսել, որովհետև դա իր համար շատ կարևոր է, եւ Զանգեզուրյան Միջանցկի մասին խոսելը հիմա Փաշտյան Նիկոլը իր բանը շորթող լրագրողի բանով գիտելիքներով փորձառությամբ փորձում է ինչ անել, հերթական կռուտի տմցնել, ամենայն հավանականությամբ Ադրբեջանն է համոզել, որ գիտեք, դուք միջազգ բառը մի գրեք, որտեղ միջազգը ինքը միջազգային ստատուս է, այդ միջազգում տվյալ երկիրը իր պետական ինստիտուտները գործարը չեն կարող իրականացնել, անձնագրային ստուգում, մաքսային ստուգում, ԱԱՑ կառույցների ստուգում, այսինքն միջազգում երրորդ կողմը ընդհանրապես գալիս է նայում, որ ամեն ինչ լավ լինի, բայց ոչ մի ստուգում չի լինելու։ Հիմա ամենայն հավանականությամբ սա խնդրել է, ասել է, եկեք այն ինչ որ դուք ուզում եք մենք անենք, բայց միջանցք բառը չգրենք, բայց միջանցքի գործառույթները գրենք։ Հաջորդը, մեծ հաշվ գիտենք, հավաքական արևմուտքը մի խնդիր է դրել Հայաստանից հանել 102,000 Արցախից խաղապահները, տեղը բերել ՆԱՏՕ-ի խաղապահներին եւ դիտորդներին, իդեպ որի վերաբերյալ մի օր առաջ Արմեն Գրիգորյանը հարցազրույց է տվել, իհարկե ՆԱՏՕ-ն որ ներկայացնում Թուրքիայով է գալու, եւ փաստացի այն ինչ որ մեկ-մեկ այդ պայմանավորվում են, բնականաբար իրենց նպատակը Ռուսաստանն էստեղից դուրս դնելն է, բայց ասում եմ, սա Ռուսաստանը համար առ ոչինչ է, նախ որևիցե պայմանագրի տեսք ընդունող փաստաթուղթ չի ստորագրվել, ընդհանրապես հայտարարությունը, որտեղ հայտարարության մեջ նշվում է, թե ինչ են պայմանավորվել մեկ-մեկու հետ, նա Փաշինյանը պայմանավորել է, Փաշինյանի խնդիրն է, ասեմ ձեզ, ցանկացած պայմանագիր, որ ստորագրվում է, ինքը միջազգական պրոցեդուրա է անցնում, սկսած ժողովրդի կեցվածքը, եթե պատկերացեք ժողովրդը հոց փողոցներում հայտնվի եւ ասի հարակվի արա, եւ ազգային ժողովի որոշումը վավերացնելու այդ պայմանագիրը առ ոչինչ է մեզ համար, դիր հարակվի, մեկ, երկրորդ, ազգային ժողովի վավերացումից հետո պիտի մինչև սահմանադրական դատարանը ինքը տա դրական եզրակացություն, որ այդ պայմանագրին չի հակասում Հայաստանի Հանրապետության սահմանադրականությանը, ինքնին արդեն հակասում է, այս պայմանագիրը Ալմատիի հետ կապված արդեն հակասում է, որտեղ Ալմատիում նորից եմ ասում, հայկական կողմ վերապահում է եղել Արցախի ինքնորոշման պահով, արդեն հակասում է, եւ վերջում էլ դեր Հանրապետության նախագահի աթոռին Խաչատուր Սուրքյասյանի մոտ նախկինում աշխատող Երևանի քաղաքապետ, մի անձնավորություն կա, նայել իբր բանա, նոտարն է, վավերացում դիտանի չէ, այսինքն բականաչափ պրոցեդուրա պետք է անցնի, այնպես չի, որ ով է նոտում, ով է հիմա հարաբերության նախագահը, ես իրեն շատ լավ հիշում եմ, 91-92-ին Խաչատուր Սուրքյասյանի կողմից նշանակված Երևանի քաղաքապետներ, իր մոտ աշխատող էր, այնպես ինչպես Ալեն Սիմոնյանը, ի՞նչ կադրեր է, հա, Խաչատուր Սուրքյասյանը տվել հայրենիքին, եւ այսպես կարելի ասել, որ
în պայմանավորվածությունը որ ձերք են բերել, որի մասին հայտարություն արվել եւ պայմանավորվածությունը ձերք բերվել, որը չի ասվել, շարունակություն է ստանալու։ Եթե սա վերջնական լիներ 100%-ով պայմանավորվածություն, ոչ հուլիսին էին հանդիպել, ոչ էլ հոկտեմբերին։ Կոնը դրա մասին արդեն ասել եմ, որ նորից հանդիպում առնելու։ Իսկ Ռուսաստանի համար սա մեծ հաշու առ ոչինչա, որովհետեւ կրկնում եմ, Ռուսաստանը ասել է հիմքը այս երրակող 4 պայմանավորվածություն հայտարարությունը, սրա հիման վրա, որտեղ Paștia Nicolae Mior ոգևորված ասեց 5 անգամ այդ փաստը թխտում, բան, ուրեմն Լեռնային Ղարաբաղը գրած, ասել ասի, բայց հետա քա 5-ի ասում, ինքը 4-ը, հետո հիշեցի, որ մի անգամ իր ասել ես մի ամս առաջ 5 տիպը ես եմ ասել, ես չգիտեմ ես քի էի ոգևորվել թե ինչ, ուղղակի 5 էի, ինձ թվացել էր 5 անգամ, որովհետև ինչու 5 անգամ, որովհետև նոյեմբերի ուրեմն 22-ի պայմանագրում մի անգամ եւս Լեռնային Ղարաբաղը նշվում, ես 5 տիպը հիշում եմ, որ 5 անգամ նշվել է։ Հիմա այս 5 տիպը լսել են 5 անգամ, ասեց ասի, թե գոնե նայելուց մի հատ դու էլի փաստաթուղթը նայի Փաշինյան։